Ըստ խնդրի ունենք այս թիվը, որտեղ աստղանիշների փոխարեն պետք է տեղադրենք թվանշանները այնպես, որ ստացվի 9-ի բաժանվող հնարավորինս մեծ թիվ։ Նախ, որպեսզի մեր թիվը ստացվի հնարավորինս մեծ, եկեք փորձենք առաջին աստղանիշի փոխարեն տեղադրել հնարավոր ամենամեծ թվանշանը՝ 9, և այնպես անել, որ մեր թիվը բաժանվի 9-ի։ Վերհիշենք 9-ի բաժանելիության հայտանիշը։ Որպեսզի թիվը բաժանվի 9-ի, անհրաժեշտ է, որպեսզի նրա թվանշանների գումարը բաժանվի 9-ի։ Իսկ մեր դեպքում տեղադրած թվանշանի հետ միասին թվանշանների գումարը ստանում ենք 42, որը չի բաժանվում 9-ի։ Իսկ որպեսզի այն բաժանվի 9-ի, պետք է երկրորդ աստղանիշի շնորհիվ այն դարձնենք 45, 54, 63 և այսպես շարունակ 9-ի բաժանվող թվեր։ 45 ստանալու համար անհրաժեշտ է 42-ին գումարել 3։ 3-ը կարող ենք տեղադրել աստղանիշի փոխարեն։ Իսկ այ արդեն 54 ստանալու համար անհրաժեշտ է 42-ին գումարել 12, սակայն 12-ը չենք կարող տեղադրել աստղանիշի փոխարեն։ Նույնը վերաբերում է նաև 54-ից մեծ թվերին, քանի որ 42-ից դրանք ստանալու համար անհրաժեշտ է գումարել երկնիշ թվեր, իսկ աստղանիշի փոխարեն երկնիշ թիվ տեղադրել չենք կարող։ Հետևաբար միակ տարբերակը աստղանիշի փոխարեն 3 տեղադրելն է, և այսպիսով ստանում ենք հնարավորինս մեծ թիվ։